Սիրելի ռազմանցիներ, սիրով տեղեկացնենք դեկտեմբերի 1-ից հունվարի 13-ը ներառյալ Էմլի հանդիսությունների սրահը պատրաստել է հաճելի անակնկալներ ձեզ համար։ Եթե դուք ձեր տոնական միջոցառումները անցկացնեք Էմլի հանդիսությունների սրահում, ձմեռտապ նվերներով և իհարկե Դիսնեյլենդից ժամանած մեր շատ սիրելի մուլտերոսները, ձեր և ձեր երեխաների օրը կդարձնեն հեքիաթ։ Նվերներն ու առաջարկները գործում են 20 և ավելի անձանց դեպքում։ Տեղերն ամրագրելու համար կարող եք զանգահարել վեր նշված հեռախոսահամարով։ Միասին դիմավորենք նոր տարին, սիրով Էմլի հանդիսությունների սրահ։